Հարգելի ղեկավար պարոն Մելքոմյան, շնորհակալություն. Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք ՀՀ քրեական օրենսգրքում փոփոխություն կատարելու հարցը, մասնավորապես ընտրական գործընթացների հետ կապված խստացումներ և պատժամիջոցները ավելի խորքային դարձնելու և քրեականացնելու հետ կապված կարևորագույն հարցը։ Բազմաթիվ անգամներ մենք տարիներ շարունակ առիթ ունեցել ենք նաև այս բարձր ամբիոնից բարձրաձայնելու, որ ընտրատեղամասերում ընտրական գործընթացները տեղի են ունենում բազմաթիվ խախտումներով։ Շատ տեղին եմ համարում, որ պարոն Հովանեսյան, դուք նաև ձեր ամփոփիչ խոսքում նաև վիճակագրական տվյալներ ներկայացնեք, և եթե հնարավոր կլինի ներկայացնել նորանկախ Հայաստանի Հանրապետության պատմության ժամանակահատվածում քանի դեպքեր, որպես այդպիսին արձանագրվել, պատժամիջոցներ կիրառվել, որովհետև նախկինում էլ ըստ էության օրենսդրությունը այդ խախտումների համար պատժամիջոցներ կիրառել է, սահմանել է, բայց որքանով է դա կիրառվել, որքանով է դա ընկալվել և որքանով է դա յուրայինների բաժանվել, հատվածական է եղել դա իշխանության, ընդդիմության, սա է ամենակարևորագույն հարցերը։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ այն արատավոր երևույթները, որոնք որ տարիներ շարունակ եղել են, ինչին մենք մերժել ենք, մեր հասարակությունը մերժել է, և որպես ժողովրդավարության նոր սկիզբ, նոր որակական ընտրություններ կազմակերպելն է, և մենք լավագույնս նախադրյալներ ունենք, այո, սեպտեմբերի 23-ին Երևանի քաղաքապետի ավականու ընտրություններ անցկացնելու լրիվ նոր որակներով, և դրա նախադրյալները առաջերդին նաև քաղաքական կանգն է, այն խոստումները, այն մտնոլորտ ու միջավայրը, որ կարող է ձևավորվել, մենք պետք է հասկանանք, որ սրանք ևս ներազդեցություն են ընտրական գործընթացների հետ կապված։ Չէ՞ որ նախկինի հետ կապված մենք բազմաթիվ առիթներ ունեցել ենք, ասելու, որ պետական բարձրաստիճան պաշտոնյաներ ներազդել են աշխատողների, պետական ծառայողների, ցուցակներ կբերեք, աշխատանքից կազատենք, գումարներ մենակ տալու, վախ է եղել այդ հանգամանքը, վախի մտնոլորտում է եղել, աշխատանք կորցնելու հարցում է եղել, ինչ-որ հարց կարգավորելու հարցում է եղել։ Այս իրավիճակում մենք պետք է ամեն ինչ անենք, որ իրոք որակական նոր մոտեցումներ և կարողանանք լիցքեր հաղորդել, որովհետև եթե այս ամեն ինչին զուգահեռ այնուամենայնիվ կլինի իշխանությունից, թե ընդդիմությունից, կլինեն նաև նմանատիպ երանգներով ելույթներ, խոսակցություններ, տարանջատումներ, ես չեմ կարծում, թե որևիցե իրավական փաստաթուղթ լավատեսություն կարողացնի մեր ժողովրդին։ Ամենակարևորը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, տվյալ պարագայում, առաջիկայում Երևանի քաղաքացին մեծ փոփոխություններ է սպասում, էական փոփոխություններ է սպասում, և մեծ հույսեր է կապում, որ քաղաքական այս գործընթացներից հետո իր քվեն, իր ձայնը տեղի հասնելու։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն պարոն Ֆիաջան, հարգելի պարոն փոխոստնակ, համեցեք, նախապատրաստվի հարգելի պարոն Կոստանյանը։ Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ ես նորից հարցս վերահասցեագրում եմ հիմնական զեկուցողին, պարոն Հովանեսյանին, որ ամփոփիչ ելույթի ժամանակ դուք կարողանաք այս օրենսդրական նախաձեռնության այս փուլում ներկայացման համակողմանի հիմնավորումները տակ, և երբ որ այստեղ իմ գործընկերներից մեկը ասեց, որ փոխնախարար է, քաղաքական գնահատականներ թող չհնչեցնի, ես համաձայն չեմ, այս ամբիոնին մոտեցող ցանկացած հիմնական զեկուցող պետք է պատրաստ լինի քաղաքական հարցադրումներ կատարել, ես չեմ ասում, որ իրավական գնահատականները, իրավական տեխնիկայի կամ իրավագիտության խնդիրները նսեմացնենք իօքուտ քաղաքականի, բայց նաև չի կարելի խուսափել քաղաքական գնահատականներ տալուց, և դրա հիմքի վրա է, որ ձևավորում են օրենքները նաև քաղաքական անհրաժեշտությունից ելնելով։ Մենք պետք է հստակ մի բան ասենք առանց չարախնդալու, որ արդյոք բնականոն էր, որ անցած 15-20 տարիների ընթացքում Հայաստանում ձևավորվեց այնպիսի մի մոդել, ընտրական համակարգի մոդել, որը բացարձակ անվստահություն առաջացրեց ժողովրդի մոտ, ավելին առաջացավ մասնագիտացված
անձիկ եւ մասնագիտացված կառույցներ, որոնք սպասարկեցին այդ գործընթացը եւ ոնց որ ասենք 2000-ականներին շինարարություններ զարգացրել, տարեստարի ասում են գները աճման ներդնենք, որ այստեղ լինի, տենց էլ իշխանության վերարտադրությունը հիմնված էր ավելի կատարյալ եւ կատարելագործված ընտրությունից ընտրություն մոդելային համակարգ ստեղծելու վրա, որին սպասարկում էին դա հարյուրներ չէ, դրանք հազարավոր եւ տասնակ հազարավոր մարդիկ, եւ երբ որ հիմա մենք խստացնում ենք պատժամիջոցները, իմ հարցը հետեւյալն է, շատ պարզ քաղաքական հարց. Եթե 100 հազարավոր մարդիկ ներգրաված են եղել ընտրակերտարարության գործընթացում, երկրի վարկանի շդրանից իջել է, թե ավելացել, իհարկե իջել է, եթե 10 հազարավոր մարդիկ շատ ավելի ակտիվ գործընթացների մեջ ներգրաված են եղել, դա նշանակում է իշխանության նկատմամբ ի վերուստ ընտրական գործընթացից սկսած վստահությունը իջած է եղել, եւ այդ իշխանության ընթացքում բնականաբար այդ իշխանությունը չեն վստահել, ելի եմ կրկնում, առանց չարախնդալու։ Այսինքն հիմա դուք այս մեսիջներով պետք է բերեք, ոչ թե ասեք իրավական տեխնիկայով այս քրեական օրենսգրքի այսինչ հոդվածի, այսինչ պարագրաֆը կարող է մի քիչ սենց ա, իհարկե մարդիկ պետք է պաշտպանված լինեն, ես Ռուստամ Մահմուդյանի ասած լիովին պաշտպանում եմ, որ պետք է լինի իրավական որոշակիություն, շատ լավ հասկացու, իրավական որոշակիություն, մարդը պետք է իմանա այս օրենքի գործընթացում, սա հարկային օրենսգիրք չի, որ հարկերը վճարելու ժամանակին բան լինի, տարբեր իրավիճակներ կան, այդ կոնկրետ իրավական որոշակիության պայմաններում իրենց վարկագիծը պետք է հիմնվի այդ օրենքի պահանջների վրա, որպեսզի քաղաքացին, որը ընդամենը ամեղ է, բայց կամ մասնագիտացված կառույցներ, որ ես չգիտեմ, հենց շարունակելու են թե չէ, ինքը պաշտպանված լինի։ Հիմա ես հարց եմ տալի, հազարավոր մարդկանց իրավագիտակցությունը որ մակարդակի վրա է գտնվում, որ միգուցե ես հիմա ընդունված օրենքի պահանջները նույնիսկ չիմանալուց, մենք ունենք միջոցներ բյուջեին, որ համատարած տեղ հասցնենք, որ օրենքը այնքան հաստատվել, թե պետք է ասենք օրենքի չիմացությունը ոչ մի բանի չի փրկում, այդ պարզ մեկնաբանությունը տանք, եւ հանկարծ տարբեր վայրերում, գյուղերում եւ այլ տեղերում, չգիտեմ որտեղ, մարդիկ նորից ինչ-որ բաներով մտնեն գործընթացների մեջ, կամ դրա վարչարարությունը պատրաստ է իրականացնել, հետո վա այդ վարչարարությունը իրականացնելու, մեր իրավապահ համակարգներ համարժեք կարողանալու է սպասարկի այս օրենքով ձևավորված պահանջները։ Բայց ես այլ ձևով եմ հարցին հիմա մոտենում, մեկ այլ շտրիխ, այսպես ասեմ, ամենակարևոր խնդիրը դա այն է, որ այս հեղափոխությունից հետո ձևավորվեց մի մտնոլորտ հստակ, որ այլևս ընտրակերտարարություն չի սպասվում, ոնց որ ասենք, թե տնտեսական ներդրումային քաղաքականության ոլորտում ընդունենք, մենք ենթադրում ենք, որ պետք է դրական մեսիջներ, դրական սպասումներ կան, եթե ճիշտ քայլեր կատարվեն, նույնն էլ այս գործընթացում հեղափոխությունը արձանագրել է, որ մենք պետք է ունենանք օրինակելի ընտրություն, ես սպասում եմ Երևան քաղաքի ընտրությունները։ Հիմա եթե իշխանությունը, որոնք որ իրականացրել են հեղափոխություն, անհրաժեշտ են այս գործիքները, խնդրեմ, այդ գործիքը պետք է ալնի, ոչ մեկ չի կարող դեմ լինել։ Ես ուղղակի ուզում այս հարցադրումը անեմ, ընդունենք մնման նույնը կամ մեղմ գործիքներ ենք դնում, այսպես ես անդրել եմ ավելի ռադիկալ փոփոխություն, ի՞նչ է ստացվում, մենք ռիսկեր ունենք ընտրությունների նկատմամբ կամ ընտրակերտարար բնույթի ընտրության նկատմամբ, ես չգիտեմ, դա պետք է քննարկենք այդ ռիսկերը, երևի օրենք ներկայացնողները համոզված են, որ այս գործիքով կատարյալ կապահովեն, չնայած 100% կատարյալություն երբեք չի լինում, եւ մենք իհարկե կողմ ենք քվեարկելու, միայն իմ գործընկեր Արթինե Հովանեսյանի հարցադրումները նաեւ այն հարցադրումները, որտեղ գնում են ընտրողի իրավունքը պաշտպանելու մեխանիզմը ամրագրելու, երևի դուք ձեր ամփոփիչ ելույթում կասեք, որ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ մենք ունենանք այն սրբագրումները, որը մեզ ապահովելու են այն, ինչ մենք ակնկալում ենք։ Եվ ամփոփելով խոսքս, ես ուզում եմ ասեմ, որ հարգելի գործընկերներ, նաև մեր բազմահազար քաղաքացիներին եմ խոսքս ուղում, բացառիկ շանս է ստեղծված, որ Երևան քաղաքի ընտրությունների ընթացքում մենք արձանագրենք, որ հեղափոխության արդյունքում ստեղծված պայմանները այնպիսին են, որ մենք կարող ենք կատարյալի մոտ ընտրություններ անցկացնել, որի նաև հիմնական նպատակներից մեկը այն է, որ Հայաստանում նաև զարգանա քաղաքական համակարգը։ Ճիշտ է, մենք օրենքները կզարգացնենք, ունենք նոր իշխանություն եւ այլ եւ այլն, բայց կուսակցություններն էլ իրենց ներսում ելնելով այս պայմաններից, բնականաբար պետք է արմատական բարեփոխումները ենթարկվեն նաև ներկուսակցական դեմոկրատիայի իրենց գործնեության, որտեղ արտաքին պայմանները պահանջում են, որ նոր իրողություններին համահունչ մենք կարողանանք ուրեմն գործնեություն իրականացնենք։ Մենք նորից եմ կրկնում, Բարգավաճ Հայաստանը եւ Ծառուկյան Դաշինքը միանշանակ կողմ է քվեարկելու պայմանով նաև, որ այս փոփոխությունները իրավական որոշակիության եւ ընտրության գործընթացի մասնակիցների պաշտպանության հետ կապված անպայման դուք վերափոխեք եւ արձանագրեք, այսքանը։ Շնորհակալություն։
Ներուժին պարոն Փոխոսնակ, հարգելի պարոն Կոստանյան, պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի